छोरा परमा अपथे मैं ते हां सुन शतला की वो राजस्थान यहां पर सुन गाता का मान सुन हम बख्शे हम हमें सामान सुन के बात इस पर तो है क्या कम समझ में आप बता सकते हो ये बोलो शतला की तो ये दिए थे छेत्री पात्र इस का तो यार मैं माना थी का कम बहुत चल रहा था पात्र मिश इस से तो क्या जान रहे थे पात्र इस पर तो आज हम अवेलोर था ये बस मैं कम हालत ասել կամ փորձել համոզել որ Հայաստանում կա գոնե մեկ դատավոր կամ գոնե մեկ դատարան որը քաղաքական իշխանությունների չի ընդունում։ Բոլորս գիտենք որ ենթարկվում է եւ կարծում եմ ոչինչ ոչ հանրության համար որը ձեր հասկաց չկա թե ինչպեսին է լինելու որոշումը։ Սա ընդհանրապես ձևական ընթացակարգ ունենք ասում ենք, այս դեպքում ստացվի տպավորություն որ մենք դիմելով դատարանին հույս ունենք դատարանից արդարադատություն հայկական Հայաստանի դատաիրավական համակարգը արդարադատություն շատ հեռու կառույց։ Այնպես որ կարծում եմ ավելորդ է մեզ ևս մի անգամ ասել, որ դատարան անաչար։ Դատարան անաչար չէ, եւ երբ որ դուք ասում եք, որ եթե ունենք կոնկրետ ձեր պարագայում, որ ցուցակ աստացի հիմքը ներկայացնենք ըստ ընդհանրակարգի, ստեղ կոնկրետ դատարանի խնդիրը չի։ Երբ որ ամբողջ դատական համակարգը չի աշխատում, նրա որից է էլեմենտ արդեն կասկածի տակ կամ արդեն ոչ թե կասկածի հանրությունը համոզված որ այս էլեմենտ ամբողջ համակարգը չի աշխատում, որը էլեմենտ ենթարկվելու է քաղաքական իշխանության կամքին։ Այնպես որ հանրությունը հանրության տված գնահատականները մինչ այսօր եւ կարծում եմ նաեւ այս դատավարությունից հետո լինելու են օբյեկտիվ, շատ ավելի օբյեկտիվ, քան դատարան։ Հավատացի։ Այո։ Անկախ ես չեմ ցանկանում այս հարցին շուտ միջավայրության կամ դեպատի թեմա դարձնել, ակնհայտ է դիսկորոշումը կողմի ինչպեսին է դատական համակարգի կողմը դատավոր վերաբերյալ, եթե կա որևէ հաստատ, ես նորից եմ ասում, եթե կա այնպիսի հաստատ, ուրեմն ներկայացրեք ավելի առաջնակա, մենք քննարկենք դատավորի ամբողջականության հարցը, եթե չկա այնպիսի անդատականություններ, որը կան ավելացնել։ Բայց այն ողջի քննարկումը դրված ներ կամ շուտը փաստաթղթերը դասությունների միջոցով չունի, սակայն այդ վերջին հայտարարությունների հետ կապված ես կարդալացնեմ դեպքը, որ սին հայտարարությունների օրինակը բավարար չէ որևէ կողմի, առավելևս որ կոնկրետ սույլաբեկանության ընթացքում, սույլաբեկանության ընթացքում դիմող կողմը այս պահին հարկասեց է, որտեղ իսկ զբաղվել է նույն դիմող կողմը, որ վերջին շրջանում դատարանների կողմից դատական դիպարտամենտի կողմից կայացվում դատական մարտեր, որը յուրահատուկ իրենց